Տիկին Մկրտչյան, այս հարցը, քաղբանտարկյալների հարցը նաև ԵԽԽՎ քննարկումների ծիրում էր, դեռ կանդրադառնանք Հայաստանի իշխանությունների կողմից հնչած աղմկահարույց հայտարարություններին, բայց ուզում եմ մի դրվագի վրա կենտրոնանանք, ձեր գործընկերը, ձեր խմբակցության ղեկավարը Հայկ Մամիջանյանը տեղեկացրեց, որ այս հարցով նաև առիթ ունեցել են զրուցելու Հայաստանի հարցով զեկուցողների, համազեկուցողների հետ, նախ ինչպիսի արձագանքներ են եղել, մի փոքր այդ առնչությամբ մանրամասնեք, եթե տեղյակ եք, եւ ինչ կփոխի հարցի հանրայնացումը նաև միջազգային հարթակներում։ Դուք տեսնում եք, չէ, որքան դժվար է հիմա Հայաստանի ընդդիմության համար, ընդհանրապես Հայաստանի քաղաքացիների համար հասցնել եվրոպական կառույցներին, ընդ որում տարբերություն չկա, դրանք քաղաքական կառույցներ են, թե հասարակական կառույցներ, որոնք իրենց գերնպատակը հռչակել են մարդուն եւ մարդու իրավունքների պաշտպանությունը, որքան դժվար է իրենց հասցնել իրականությունը, շատ անկեղծ ու պարզ մի պատճառով։ Իրենք ունեն այստեղ խամաճիկային իշխանություն, իրենք ունեն այստեղ մարիոնետային իշխանություն, Նիկոլը ցանկացած բան պատրաստ է զիջել Հայաստանից, ընդ որում դա կլինի իրավունքների տեսքով, թե կլինի տարածքների տեսքով, արդեն Հայաստանի եւ հայկական հողերի տեսքով, միայն թե իր իշխանության պահպանության հարցը լուծի։ Այն բանաձևը, որը ԵԽԽՎ-ում ընդունվեց, այսինքն աչք փակել Հայաստանում քաղաքական հետապնդումների վրա, աչք փակել Հայաստանում քաղաքական հաշվեհարդարների վրա, սպանությունների վրա, որևէ դեպքում իրենք դրանց չեն ցանկանում անդրադառնալ մի շատ կարևոր պատճառով, որ հանկարծ Նիկոլ Փաշինյանին տպավորություն չստեղծեն, թե Եվրոպայից եւ քաղաքական կառույցներից հնարավոր է ունենա այնպիսի հետևանքներ, ինչպիսին կունենար ցանկացած իշխանություն, որը կդիմեր այդ քայլերին։ Մեզ համար շատ դժվար է իրենց հասցնել այդ ճշմարտությունը, բայց ինչպես դուք նշեցիք, այո, իմ գործընկերը փորձում է այդ ճշմարտությունը իրենց հասցնել, միշտ այնտեղ շատ մանրամասն, փաստարկված, ընդ որում ոչ միայն խոսքի մակարդակի, այլ նաև տարատեսակ զեկույցների մակարդակի, որոնք իրենց մեջ իրեղեն ապացույցներ են հենց պարունակում, իրենք շատ հեշտությամբ դրանք կարող են գտնել, եթե իհարկե խնդրեմը դրանց գտնելու մեջ է, իհարկե այդքան էլ հակված չեմ այդ կարծիքին, ամեն դեպքում շատ ուշադիր լսում են, խոստանում, որ այդ ցանկացած դեպք մանրամասն քննության առարկա է լինելու, հետո ակնհայտորեն դրանք ուղղակի տեղ չեն գտնում զեկույցներում, որտեղ կներեք ես բառից համար, բայց Նիկոլը բազար է անում հայ ժողովրդի իրավունքները, Հայաստանի քաղաքացիների կյանքը փոխանակում է իր իշխանության հետ եւ այդ լավագույն զեկույցները իր իշխանության համար բերում է հետեւյալ կերպ. ինչա ձեզ եւ ինչքան է պետք ձեզ Հայաստանի տարածքից։ Նույնը եղել է նոյեմբերի 9-ի հայտարարության հիման վրա մի աշխարհաքաղաքական բևեռի տալով Հայաստանից տարածքներ, հիմա արդեն անունը դրել են TRIP եւ մեկ այլ աշխարհաքաղաքական կենտրոնից են այդ բարյացակամությունը իրենց համար ակնկալում։ Եվ Տիկին Մկրտչյան, հենց այս համատեքստում արտգործնախարարի հայտարարությունները ԱՄԿ-ից բազմաթիվ շրջանակներում քննարկվեց եւ քննադատվեց, այսպես կիսապատասխան ուղղել Ադրբեջանին, բայց եղած չեղած հանցանքներում մեղադրել օրինակ հայ առաքելական եկեղեցին։ Բա արտաքին գործերի նախարարի պաշտոնում ունենալ մեկին, ով որ թուրքի գործակալ լինելու մեջ է կասկածում եւ այդ կասկածները փարատված չեն, օմեգա ծածկանով, բա այդպես էլ պիտի վարվեր։ Եթե մենք իրականությանը փորձում ենք ուղիղ նայել, հենց օմեգան իրեն տենց պիտի պահեր։ Այո, Հայաստանի արտաքին գործերի նախարարը չէր կարող իրեն այդպես պահել, որտեղ մենք տեսել ենք այդտեղ Հայաստանը ներկայացնող տարբեր տարիների բարձրաստիճան պաշտոնյաներ, ինչպես են կռիվ տվել հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման համար, ինչպես են կռիվ տվել Թուրքիայի ժխտողականության քաղաքականության դեմ, ինչպես են պաշտպանել հայ հասարակությանը ադրբեջանական հարձակումներից եւ այդ հայատյացությունից։ Այստեղ ուղիղ հակառակն էր, այստեղ շնորհակալություններ Թուրքիային ու Ադրբեջանին եւ անդադար կշտամբանք հայկական ինքնություն կրող կառույցների, իդեմս եկեղեցու, նաեւ ընդհանուր առմամբ հայ ժողովրդի նկատմամբ։ Օմեգան ասում էր, որ այստեղ ինձից պահանջելու ոչինչ չկա, թուրքերն ու ադրբեջանցիները ունեն այն ստեղծել են այն միջավայրը, որտեղ իրենք կարողանում են գոյատևել եւ ցավալիորեն պետք է նաեւ նշել, որ այսօր այստեղ դատական նիստերի գալով կամ որևէ կերպ մենք չենք կարողանում խոչընդոտել որպես ընդդիմություն նաեւ այս հարցերի կարգավորել։ Իրենց չլինելով է եւ այս ամեն ինչը ուղղակի փակվելու եւ լինելու է արտգործնախարար, որը Եվրոպայի խորհրդում իրեն այլ կերպ կդրսեւորի։